Sergei Marabian. Arman Bayazian. I extend my gratitude to the Council of Europe and to the Armenian authorities, in particular to the Justice Academy, for making this project possible. The European Union is very pleased to be associated with this project. Let me remind that in the past 10 years, the European Union has spent almost 50 million euros supporting the justice sector in Armenia. And we are satisfied with the way that we could contribute to the reforms in Armenia. In this respect, I mean, I would like first of all to express our gratitude to the European Union and in particular to the delegation of the European Union to Armenia and to Ambassador Svitalsky for their support in the organization of these courses and in the implementation of the project. We have also to express our gratitude, of course, to the Justice Academy, which made it possible for these courses to constitute a success story. And of course, the General Prosecutor's Office, the Ombudsman's Office, and the Ministry of Justice organizations that took real and direct interest in these courses. Ես նույնպես ուզում եմ կարևորել այս ծրագիրը եւ նաեւ կարևորում եմ խոշտանգումների դեմ պայքարում ու կանխարգելում ընդհանրապես։ Ուզում եմ հատուկ նշել, որ մարդու իրավունքների պաշտպանը իհարկե հանդիսանում է խոշտանգումների կանխարգելման ազգային մեխանիզմ եւ դրանով հանդերձ երկրում խոշտանգումների կանխարգելման կոնվենցիոն մեխանիզմի գործադրողն է հանդիսանում։ ՄԱԿ-ի կոնվենցիոն մեխանիզմին է խոսքը վերաբերում եւ այս առումով իհարկե առավել քան ես ինքս շահագրգռված եմ նմանատիպ ծրագրերի միջոցով նույնպես նպաստել կանխարգելմանը, որովհետեւ ուսուցումը կամ տրեյնինգը ի վերջո կազմում է խոշտանգումների կանխարգելման մեխանիզմի բաղկացուցիչ մասը եւ կարեւոր մասն է ընդ որում, որովհետեւ ինչպես ճիշտ նշվեց, պատշաճ գիտելիքներ ունեցող քրինիչը դատախազը կամ դատավորը կարող են ապահովել արդյունավետ քննության չափանիշները։ Ես ուզում եմ արդարադատության ակադեմիայի գործառույթների կարևորությունը ընդգծել
Եվ ասեմ դες, որ հաշվի առնելով այդ գործառույթների կարևորությունը, այս տարվանից սկսած մեր աշխատակիցները նույնպես համապատասխան դասընթացներ կանցնեն Արդարադատության Ակադեմիայում, եւ ավելին ասեմ, մեր աշխատակիցներն էլ աշխատակիցների մի մասը դասավանդում է Ակադեմիայում հատուկ դասընթացներ, ավելին շահագրգռվածությունը նաև նրանում է ակադեմիայի գործառույթներով պայմանավորված համագործակցության, որ մենք ռեկտորի հետ պայմանավորվածություն նաև ունենք, որ մարդու իրավունքների պաշտպանի զերծիցները, գնահատականները նույնպես դրվելու են Արդարադատության ակադեմիայի դասընթացների կազմակերպման հիմքում և նաև առաջարկել է։ Սա կարծում եմ ունի կարևոր նշանակություն և նպաստում է իսկապես կանխարգելիչ գործառույթների ուժեղացմանը։ Ես նաև ասեմ ձեզ, որ այսպես ընտրվելուց ի վեր քննարկումներ էին Եվրոպայի խորհրդի նախարարների կոմիտեի հետ տանում և բավարարվել է իմ այդ խնդրանքը, դե մենք շուտով ունենալու ենք բարձրաստիճան քննարկումներ Եվրոպայի խորհրդի նախարարների կոմիտեում, որտեղ մարդու իրավունքների պաշտպանը դրանց արդյունքում ներգրավելու է Եվրոպական դատարանի վճիռների կատարման գործընթացի որպես ինքնուրույն մասնակից։ Սա ուզում եմ հատկապես կարևորել, որովհետև սրանք վերջին զարգացումները և միջազգային լավագույն փորձն է, ընդամենը մի քանի երկիր կա Եվրոպայում, որտեղ օմբուդսմենը ունի իմ այն ներգրավվածություն և ես ինքս ունեմ այդ պատրաստակամությունը գործընթացին մասնակցելու, բայց խոշտագումների կանխարգելման մեխանիզմը այնպիսին է ինքնին, որ պահանջում է համատեղ ջանքերով աշխատանք, այսինքն միայն մեկ մարմինը չի կարող այստեղ արդյունավետ գործել։ Այնպես որ ես կարևորում եմ Արդարադատության Ակադեմիայի դերը կարևորելով հանդերձ, նաև կարևոր է դատախազության դերը, ինչպես արդեն նշվեց, նախաքննության իրականացնող մարմինների դերը, իհարկե գործադիր մարմինների, գործադիր իշխանության մարմինների դերը, հատկապես Արդարադատության նախարարության և քաղաքացիական հասարակության ու դատական իշխանության հետ։ Գիտի նախագահով, հարգելի գործընկերներ, թույլ տվեք Արդարադատության նախարարի անունից ողջունել բոլոր ներկաներին։ Այսօր մենք հավաքվել ենք քրեական Արդարադատության համակարգի կարևորությունների ծրագրերի շրջանակներում և ուզում եմ հարցուկ եմ գցել այս ծրագրի կարևորությունը, քրեական Արդարադատության ոլորտում իրականացվող բարեփոխումների կարևորությունը։ Այսօրվա ներկայացուցչական կազմը, որտեղ ներկա են մեր գործընկեր դեսպանները, գլխավոր դատախազը, մարդու իրավունքների պաշտպանը, հնչական ծառայությունը և նաև Արդարադատության նախարարությունը վկայում են այն մասին, որ քրեական Արդարադատության ոլորտի բարեփոխումները մեր երկրում կարևորագույն տեղ են զբաղեցնում իրավական և դատական բարեփոխումների ծրագրի շրջանակում։ Հատուկ ուզում եմ ընդգծել, որ քրեական Արդարադատության ոլորտի բարեփոխումները նաև 2012-16 թվականի իրավական և դատական բարեփոխումների ծրագրի առանցքային մաս են կազմում, որը հաստատված է Հանրապետության նախագահ։ Ուզում եմ հիշեցնել, որ մենք գործընկերների հետ մեծածավալ աշխատանք ենք կատարում քրեական Արդարադատության ոլորտի առանցքային փաստաթղթերը արդիականացնելու և նորովի հաստատելու համար։ Դա և քրեական և քրեական դատավարության օրենսգրքերն են, քրեակատարողական օրենսգրքը և արդեն իսկ ընդունված պրոբացիայի մասին օրենքը։ Այդ համատեքստում նշված դասընթացի իրականացումը և գլխավոր դատախազը արդեն նշեց առանցքային ուղղությունները և խոշտանգումները և օրենքի գերակայությունը և մարդու իրավունքները շատ կարևոր են մեզ համար և ընդհանրապես իրավական համակարգի բարեփոխման տեսանկյունից։ Ուզում եմ հատուկ նույնպես նշել Արդարադատության Ակադեմիայի դերը և օգտվելով առիթից շնորհակալություն եմ հայտնում Եվրոպական Միությանը, Եվրոպայի խորհրդին և մեր միջազգային գործընկերներին Արդարադատության Ակադեմիայի կարողությունների զարգացմանը աջակցելու համար։ Եվ հուսով եմ, որ մեր համատեղ իրականացվող ծրագրերը ունենան իրենց տեսանելի արդյունքները, տեսանելի արդյունքները ոչ միայն իրավական հանրության, իրավական համակարգի համար, այլ նաև մեր ամբողջ բնակչության համար և կնպաստեն օրենքի գերակայության և մարդու իրավունքների սկզբունքների ամրապնդմանը և մեր երկրում։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Սան կարծում շատ կարևոր ձեռքբերում է մարդու իրավունքների պաշտպանության ոլորտում ներգրավված ցանկացած կառույցին և առանձին անձի համար։
Պետք է նշեմ, որ ակադեմիայի համար մեծ պատիվ է այս կարևոր ծրագրի շրջանակներում հիմնական դերակատարներից մեկը հանդիսանալը։ Եվ հավաստիացնում եմ, որ ակադեմիան ջանքը եղան չի խնայելու այս գեղեցիկ միջոցառման պայմանավորված ստեղծված ծրագիրը կյանքի կոչելու իրականացնելու համար։ Տպավորությունը կա, որ այսօր մենք ինչ-որ մի ավարտ ենք անկոփում և նշում, բայց ես կարծում եմ, որ ավելի շուտ մենք պետք է խոսենք մի գեղեցիկ նախասկզբի մասին, որը ընդ որում կարծում եմ ավարտ չի ունենալու և շարունակական դեմք է ունենում, անընդհատ կատարելագործվելու է ու զարգանալու։ Բազմաթիվ շնորհակալական խոսքեր հնչեցին ուղղված մեր արգելի գործընկերներին, Եվրոպայի խորհրդի, Եվրոպայի միության ներկայացուցիչներին։ Բնականաբար միանալով շնորհակալական այդ խոսքերին, ես ցանկանայի հատուկ ընդգծել նրանց ներակատարությունը գործակիցների ընտրության արդյունքում պատշաճ գծախնդրություն դրսևորելու համար։ Առանձնահատուկ շնորհակալություն եմ ցանկանում հայտնել այս ծրագրում ներգրավված բոլոր գործակիցներին, ինձ համար անձամբ այս ծրագիրը առանձնահատուկ վերաբերմունքի օբյեկտ է, բանն այն է, որ ես ծրագրում ի սկզբանե ներգրավված եմ եղել, դեռևս անգամ ակադեմիայի ռեկտոր Շահանիս համարով, սկսած կարիքների գնահատման գործընթացից, ավարտած ուսումնական ձեռնարկների պատրաստման, այդ ընթացքում նաև վերապատրաստողների վերապատրաստման չեմ անձամբ զբաղվել, և պետք է նշեմ, որ մեր եվրոպացի փորձագետների հետ աշխատելը այս ամբողջ ընթացքում եղել է ոչ միայն օգտակար, ոչ միայն արդյունավետ, այլև շատ վաճելի։ Շնորհակալություն եմ հայտնում այդ առումով ևս։ Մարդիրանքների պաշտպանը նշեց կարևորությունը մարդիրանքների գրասենյակի այս գործընթացում ներկայացված լինելու կապված։ Ես այդ հարցին անդրադառնալով պետք է նշեմ, որ մեր վերապատրաստողների շարքում կային նաև Մարդիրանքների պաշտպանի գրասենյակի ներկայացուցիչներ, և նրանց ներգրավումը այդ գործընթացին կարծոնակ ևս շատ օգտակար է լինելու։ Ես մեկ անգամ բոլորիս շնորհավորելով այս գեղեցիկ իրադարձության կապակցությամբ հավաստիացնել, կրկին նշելով, որ մենք անպայման մեր ուժերի ներածիչակով ամեն քայլ ձեռնարկելու ենք, որպես այս ծրագիրը հաջողությամբ շարունակվի և մոտ ապագայում կարողանանք արդարադրել այս ծրագրով պայմանավորված դրական ձեռքբերումներ։ Եվ ընդամենը անփոփելով իմ խոսքը կարող եմ նշել՝ ի գործ, սիրելի գործընկերներ, շնորհակալություն։